Բարև ձեզ, ես Մարկն եմ, մենք այսօր կխոսենք Աֆրիկա մայրցամաքի մասին։ Աֆրիկա մայրցամաքը մեծությամբ երկրորդ մայրցամաքն է։ Սիները, այս մայրցամաքը Աֆրիկա են անվանել տեղաբնակ Աֆարիկ ցեղի անունով։ Աֆրիկայում կա 53 պետություն։ Աֆրիկայի բոլոր պետություններն էլ գրեթե շատ հետաքրքիր են իրենց պատմությամբ, բայց ինձ ամենահետաքրքիրը Եգիպտոսն է։ Աֆրիկայում է գտնվում Սուեզի ջրանցքը, որը ունի 161 կիլոմետր երկարություն։ Այն արեստական ջրանցք է, միացնում է միջերկրական և կարմիր ծովերը։ Եգիպտոսում է գտնվում նաև կարմիր ծովը։ Ծովը կոչվել է կարմիր, որով հետև ծովի ջրի մուռները տարվա ընթացքում կարմիր գույն են ընդունում, ծովը վերցնում է կարմիրը և այդպես կոչվում է կարմիր ծով։ Ինչպես գիտենք, Աֆրիկայում են ասում աշխարհի ամենաերկար գետը՝ Նեգոսը։ Նեգոսի մոտակայքում գտնվում է Ալեքսանդրիայի քաղաքը, որտեղ գտնվում է 7 հրաշալիքներից մեկ Ալեքսանդրիայի փարոսը։ Կենտրոնական Աֆրիկայի արևադարձային ամտառներում են ապրում աշխարհի ամենակարճահասակ ժողովուրդը՝ պիգմեիները։ Նրանց բոյը չի գերազանցում 145 սանտիմետրը։ Աֆրիկյան բոլոր երկրները ոչ վաղ անցյալում եղել են գաղութներ։ Սկսած 15-րդ դարից Աֆրիկան իրար մեջ են բաժանել Պորտուգալիան, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, Իսպանիան, Բելգիան։ Միայն 20-րդ դարում աֆրիկացիներին հաջողվեց ազատվել գաղութատերերից։ Ես փորձեցի ձեզ հետ կիսվել այն ամենով, ինչ գիտեի Աֆրիկայի մասին։